Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հայտնի էքստրասենս բուսաբույժ Կարեն Ափոյանին։ Բարև ձեզ, պարոն Ափոյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Ափոյան, անցնող 2020 թվականը ծանրագույն տարի էր հայազգի համար, ունեցանք ծանրագույն կորուստներ, չհաղթահարված մարտահրավերներ, զոհեր, գերիներ, տարածքների կորուստներ, թերևս ամենակարևորը մեր զոհերն են, մեր հերոս տղաներն են, որոնք ըստ էության զոհվեցին, նրանք հաղթեցին, բայց իշխանությունը գնաց պարտության ճանապարհով։ Պարոն Ափոյան, նախ խնդրում եմ անդրադառնալ, թե ինչու ունեցանք այն, ինչ ունենք այսօր, այդ Չարաբաստի կապիտուլացիան փաստաթուղթը ինչի արդյունքում ստորագրվեց և ինչ սպասել արդեն 2021 թվականին։ Շնորհակալություն հյուրընկալելու համար, նախ անկեղծ ցավում եմ մեր անմեղ հերոսների առջև, որը ամենամեծ կորուստն է, որ երբեք չի մոռացվի, տարածք մնացածը հնարավոր է հետ վերել, բայց այն ոչ թե զուտ զոհեր, մենք ունենք այնպիսի կորուստներ, որ մեր ազգի այդ սերունդի, այդ շառավղի բնաջնջում էր այդ կոնկրետ։ Այս ոչ թե պատերազմ էր, իր մարտահրավերներով ինքը բնաջնջում էր, որը միշտ էլ հայ ազգի դեմ տեղի ունեցել, այս հերթական անգամ ոնց որ թշնամին կարողացավ մեր միջոցով իրականում, որովհետև ներսից էր խնդիրը, ուղղակի ես չեմ ուզում անդրադառնալ որոշակի քաղաքական բաների, նախկին, ներկա, որովհետև բոլորս էլ մեղավոր ենք, այսինքն բոլորս էլ ժամանակի ընթացքում թույլ ենք տվել, որ այսօր մենք այն ինչ ունեցանք, ցավոք այստեղ թիվը կապ չունի 20 թիվ, 21 թիվ, այսինքն այդ թիվը, որ փոխվում է, շատ բան չի փոխվում, այսինքն խնդիրները չեն վերանում, հիմա 21 թիվն ենք, բայց այնպես չի, որ ամեն ինչ լավ է ու կարա լավ լինի, այսինքն մենք պետք է հասկանանք խի եղավ պատճառները, որոնք էին, որ եղան, ու ասեմ, որ նախորոք ցանկացած փորձություն, ասեմ իրադարձություն, տիեզերքի իրականությունը միշտ տալիս է նախազգուշացումներ, եթե մենք չենք գիտակցում այդ նախազգուշացումները, անտեսում ենք, մենք բախվում ենք իրականության հետ, այսինքն այս պատերազմը ինքը բախում էր իրական, արճակատում էր իրականության հետ, որ մենք միշտ, չգիտեմ, իշխանությունը, նախկինները, ներկաները կապ չունի, այսինքն պետական մասշտաբով ինքը անտարբերության, կեղծիքի, ստի արդյունք էր։ Այսինքն շառավիղը գալիս է, ես այդտեղ չեմ տեսնում փոփոխություններ, էլի, այսինքն այս 30 տարվա մեջ այդ նույն ձևով սցենարը գալիս է, անձեր են փոխվում, խմբեր են փոխվում, չնայած կուսակցության անուններ են փոխվում, բայց սցենարը նույն ձևով գնում է ու դեռ շարունակվում է, այսինքն հիմա ես չի, որ այս մեկը գալիս է, ինչ-որ ընդդիմություն կոչված կամ քանիսը, իրենք ինչ-որ կարող են կարևոր հարցեր լուծել, սա խնդիրը ավելի խորքային է, որ մենք չենք գիտակցել, չենք գիտակցում ու դեռ հույս էլ չունեմ, որ կգիտակցենք երևի։ Այսօր չեն գիտակցում, պարոն Ափոյան։ Չէ։ Այսինքն անհատներս, սրտացավ մարդիկ, հանրության որոշակի, չգիտեմ, հայ ազգը, ով ունեցավ կորուստներ, բոլորս էլ ունեցանք, հարազատներ, ծանոթներ, այդտենց մարդ չկա, որ կոնե իր հերու հարազատը, չգիտեմ, զոհված չլինի, էլի։ Այսինքն ունեցանք բազմաթիվ զոհեր, որը պաշտոնապես չի համընկնում իրականությանը, թվեր չեմ ասի, ինձ հետաքրքիր չի, ցավ է, մի զոնը ցավ է, և մենք այսօր դեռ խաղում ենք, չգիտեմ, ինչ-որ հույսեր ենք պայպայում, չգիտեմ, անիմաստ է ամեն ինչ, որովհետև իրականում, եթե զուտ էներգետիկ պլանով եմ ես նայում, ես չեմ քաղաքական պլանով նայում կամ չգիտեմ, շատ պլաններով չեմ նայում, ես նայում եմ իմ պլանով, մեր երկրի էներգետիկան, որը նաև վերաբերվում է ապագային, մոտ ապագային, ինքը շատ վատ վիճակում է, այսինքն մենք լավ բանի պետք է չսպասենք, հույս չունենանք, ինչ-որ մեկը եթե մեզ հույս տա, ասի ես է լավ կլնի, ես ես այս կլնի, չհավատակ։ Ինչ է սպասում, նոր պատերազմ։ Նայք
Իրականում ես անցյալ հաղորդման ժամանակ անդրադարձել էի, որ Ղարաբաղի Արցախի կարգավիճակով է պայմանավորված նաև համաշխարհային շատ բաներ։ Իրականում դենց է, այսինքն հասունանում է ոչ միայն Արցախով, նաև որոշակի հատվածներով հասունանում է նոր այստեղ գերտերությունների բախումներ, ինքը նաև կարելի ասել պատերազմ կամ երրորդ համաշխարհային, չգիտեմ, այդ համաշխարհային չի լինում, բայց բախումներ, հարձակումներ, չգիտեմ, սադրանքներ մեծ մասշտաբով լինելու են առաջի 3 տարին։ Այսինքն ծրագիր կա, որ նկատի ունեք ամբողջ աշխարհը։ Ամբողջ աշխարհը։ Իսկ Հայաստանում, Արցախում։ Հայաստանն էլ ինչ որտեղ ռիսկի տակ է։ Իրականում կա, իրականում կա պլանավորված դրսի ուժերի կողմից ոչնչացնել Հայաստանը կոնկրետ։ Մենք պետք է ստապվենք։ Ես ժամկետ չեմ կարող ասեմ, ինձ հետաքրքիր չի ժամկետը։ Մենք ժամանակ չունենք։ Այսօր մենք չունենք կազմակերպված բանակ, մենք ունենք դիկը գերիներ, մենք ունենք հազարավոր վիրավորներ, մենք ունենք պատերազմ անցած հոգեբանորեն վնասված զինվորներ, տղաներ, սպաներ, բայց կարայինք չունենայինք, խնդիրը այն էր, որ կարայինք չունենայինք։ Ինչու ունեցանք, պարոն Ափոյան, այդ… Նայք, մեղադրել, ես չեմ ուզում ոչ մեկին մեղադրեմ, ինչու ունեցանք, որովհետև ես անցյալ անգամներն էլ շեշտեցի, որ կա դավաճանություն ներսից ու դա փաստվեց, ցավոք ես ցավում եմ, որ բոլորն էլ գիտեն, չգիտեմ, փաստերով, փաստաթղթերով մարդիկ կան հրապարակել են կոնկրետ, ովքեր են դավաճանները, պետական մասշտաբով, ռազմական մասշտաբով, բայց ոչ ոք իր պատասխանը չի ստանում, քանի դավաճանները, չգիտեմ, իրենց արժանի պատասխանը չեն ստանում, դավաճանությունը շարունակվում է, ու դավաճաններին դնում են ավելի բարձր, չգիտեմ, դիրքերի, պոստերի, պաշտոնների։ Հիմա Հայաստանը զուտ իր անվտանգության առումով շատ ռիսկի տակ է, քան եղել է։ Պարոն Ափոյան, ով է թիվ 1 դավաճանը այս պատերազմի։ Չէ, գիտեք, նայեք, սենց թիվ 1 չկա, ուղղակի կան հետևյալ բաները։ Նախադրյալներ ստեղծված են եղել նախկին իշխանությունների շառավեղի կողմից, ներկայով շարունակվեց։ Նախադրյալները հասունացրել են ներկաները։ Միանշանակ, կարար չհասունանար։ Կարար չհասունանար, եթե մենք ունենք ժամանակ ճիշտ կազմակերպելու, եթե ճիշտ կազմակերպված լիներ, էլի կլներ պատերազմ, պատերազմը… Ով թույլ չտվեց, պարոն Ափոյան, որպեսի ճիշտ կազմակերպենք եւ չունենանք այն, ինչ ունենք այսօր։ Նայեք, կան անուններ շատ, շատերը։ Հայաստանի Հանրապետության տարածքում։ Հայաստանի Հանրապետության, Արցախի դրսի ուժերի, հասկանանք, այսինքն այստեղ ինչ-որ մի հոգու ձեռքը չէր, էլի, որ ինքը թույլ տար կամ թույլ չտար, ուղղակի երբ որ երկրի գլխին ոչ պրոֆեսիոնալիզմ ու ոչ սրտացավ մարդ է կանգնած, եղել ու կա մինչև այսօր, այդ երկիրը գնում է կործանման։ Հիմա ով ինչ ուզում է ասի… Պարոն Ափոյան, այդ երկրի ղեկավարը անընդհատ մինչև այս ցավալի պարտությունը անընդհատ ասում էր, ձեզ սիրում եմ, խոնարհվում եմ ձեր առաջ, հպարտանում եմ ձեզանով, իսկ ինչու այդ դեպքում այդքան սիրելով, այդքան հպարտանալով հանդերձ այդ չարաբաստիկ փաստաթուղթը ստորագրելուց առաջ ինչու չդիմեց, ինչպես ինքն էր ասում, բոլորս ենք, չէ՞, վարչապետ, բոլոր վարչապետների կարծիքը իմանալ այդ վարչապետների, ինչու չդիմեց, ով խանգարեց նրան։ Նայեք, այդտեղ դիմել, չդիմելու խնդիրը չէր, եթե վարչապետը դիմեր հանրությանը, ըստիս, ասեր տարածք ենք զիջելու կամ կորուստներ ենք ունենալու պատերազմ, միանշանակ ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը կասեր պատերազմ, հանրությունը կասեր, որովհետև մենք այդ մեր, չգիտեմ, ոչ թե բռնազավված, այդ մեր պատմական հայրենիքն է, մի մասն է, որը շատ մասը թողել ենք թշնամիներին, առհասարակ այս վերջի մի քանի 100 տարվա ընթացքում,
Եվ բոլորս պետք է ասենք գնում ենք պատերազմ, բայց գուցե ասենք պարոնապան, որովհետև մենք պատերազմի առաջին խնդիրը ես մեզ ընդհատացում եմ, որ մենք հաղթում ենք։ Չէ, նայեք, այդ քաղաքական խնդիրը, իրենք ինչ որտեղ պետք է ասեն, որ հաղթում ենք, որ իբր ոգին բարձրացնենք։ Բայց այդքան։ Չէ, նայեք, իրականում չէր կարելի հասարակությանը դնել այդպիսի վիճակի մեջ, կեղծիկի, որովհետև տեղեր ունենում բացահայտ ծրագրի իրականացում, դավաճանական, որին մասնակցել են շատերը, ցավոք, ցավոք մասնակցել են ու մինչև այսօր մասնակցում են։ Մինչև այսօր։ Այսինքն, դեռ մինչև այս տարվա կես մենք շատ ռիսկներ կան, որ հասունանալու են, հետո պայթյուն է տեղ ունենալու, չի իրեն ինչ ձևով է տեղ ունենալու, կտրուկ շրջադարձային փոփոխություններ են լինելու մեր երկրի ներսում, մինչև տարեկես դեն շատ բան կարող է չփոխվի, դրանից հետո է։ Պարոն Ափոյան, թեև չեմ ուզում քաղաքականացնեմ, բայց այնուամենայնիվ մի հարց ունեմ։ Տեսեք, այսօր մենք ունենք հանրային պահանջ, որպեսզի պարտված երկրի ղեկավարը հրաժարական տա եւ հեռանա եւ գա սրտացավ անձնավորություն, թե ով կլինի կապչունի, ես ամենևին նկատի չունեմ ոչ ընդդիմությանը, ոչ ուղակի սրտացավ անձնավորություն, ինչու, ով է խանգարում պարտված երկրի ղեկավարին, որպիսի հեռանա։ Նայեք, նա չի ցանկանում այդքան աթոռից կարճացե, թե այլ խնդիր կա, նրա ստիպում են, որպիսի մնա եւ շարունակի այդ ծրագիրը կյանքի կոչել։ Այդ հարցի պատասխանը մեզ ոչ մի բան չի տալի իրականում, որտեվ կան ազդող ֆակտորներ դրսի ուժերի կողմից, որ դեռ կիսատ բաներ կան, որ ինքը պետք է իրականացնի։ Իդեպ կիսատ բաների հետ կապված պարոն Ափոյան, մենք գիտենք, որ հունվարի 11-ին այնուամենայնիվ չի հերքվել կառավարության կողմից, նախատեսվում է Նիկոլ Փաշինյանի այցը Մոսկվա, այնտեղ բանակցություններ են ընթանալու եւ այդ բանակցությունների արդյունքում ըստ մամուլում շրջանառվող լուրերի սպասում է նաեւ Հայաստանի ինքնիշխան տարածքների զիջումներ, մասնավորապես Տավուշի շրջանի որոշակի գյուղեր են ըստ ճանապարհները GPS-ով են գծում, կարելի ասել, եթե բաժանում, չի գիտեմ, ամենից սпасելի է։ Ունենալու ենք նոր տարածքների զիջումներ։ Հնարավոր է։ Մեծ հավանականությամբ ես այն սկզբում էի ասում, որ ռիսկի տակ է Սյունիքը, որ այդ մասին չէր խոսվում։ Զուտ ես էներգետիկ պլանով էի նայում, մինչև այսօր էլի ռիսկի տակ է Սյունիքը։ Այսինքն նոր տարածքներ հնարավոր է։ Հնարավոր է, այսինքն եթե մենք դեմը չառնենք, զուտ պետական մակարդակով, նայեք, այդ գյուղացոնք, այդ սահման պահողները իրենք, որ իրենց ուժերով, նույնիսկ այդ մարդկանց զենք չեն տալի իրենց սահմանը պահեն, էլի։ Արդյոք սա դիտավորություն չի, պարոն Ափոյան։ Միանշանակ դիտավորություն է, բայց ցավը այն է, որ կան որոշակի ուժային կառույցներ, ասեմ, անձիկ խմբեր, որ կարողանում են մանիպուլյացիան են խոչընդոտեն, որ իբր ժողովուրդը կողմ է այն ինչ որ տեղի ունենում։ Իրականում ժողովուրդը հիմա սկի տառապանքի մեջ է, ոնց որ ցնցման մեջ է, ստրեսի մեջ է, ինքը դեռ չի գիտակցում իր ցավի մեջ է, այդ զոհված զինվորների ծնողները հիմա չեն ելնելու, ինչ որ քաղաքական հարցերով զբաղվեն, դրա համար մենք չենք ունեցել այս 30 տարվա մեջ հայրենասեր պետական գործիչ, այդ բոլոր բնագավառներում, որը վերաբերվում է, ինչ վերաբերվում է Հայաստանի անվտանգությանը։ Ես խիստ կասկածում եմ, որ Հայաստանի անվտանգությունը Հայաստանին է եղել ու մինչև այսօր։ Խիստ կասկածում եմ, որ չգիտեմ, մեր նույնիսկ պետական գաղտնիքները պապանված են մինչև այսօր։ Մենք այսօր, չգիտեմ, թե յուրե ասեմ, դե ֆակտո ասեմ, պետություն չունենք, զուտ էներգետիկ պլանում քանդվում է, որովհետև այստեղ կարապը խեսկետինը գայլածուկ ամեն մեկի իրենն է քաշում։ Նայեք, պետք է հստակ սպիտակի վրա սևով գրվի, ըստիս մինչև այդ օրենքը չընդունվի օրենսդրությամբ, շատ բան չի փոխվի, ով ուզում է գա, ենթադրենք
կամ չգիտեմ նախկին է ներկայի չի ով ուզում է գա որովհետև զուտ որպես անհատներ այսօր ես շատ գիտեմ մարդիկ որ չգիտեմ գիտնականներ գյուտարարներ սրտացավ մարդիկ բանվորներ չգիտեմ որ իրականում լուրջ գործ են անում այս սպային այս երկրի համար բայց իրենք անհատ են իրենց դաժե նույնիսկ մինիմալ ֆիքս ոնց ասեմ ֆինանսական աջակցություն չկա որ իրենք կարողանան օգնել այդ մինիմալ չկա Ես երեք իմ ծանոթի հետ էի խոսում, որ ինքը հետախույզ էր եղել պատերազմի ժամանակ, մի հատ բան ասեց, նա սիրտս ցավաց։ Ես հարց տվեցի, ասի հետաքրքիր է, էլի զուտ որ գնացիր այդքան, իրեմ, մավան աչքերի մեջ նայեցիր եկար, ասի զուտ ինչ աջակցություն ստացար պետության կողմից։ Ասեց 19,000 դրամ։ Այդ վերաբերմունք է, ես ինձ գումարը հետաքրքրի, ուզում եմ միլիոն տան, այդ քիչ է, բայց մոտեցման ձևը, ուզում եմ խոսք են տվել հետո տան։ Այսինքն, նայեք, այստեղ ոչ թե ես անդրադառնում գումարի չափին, երևույթին, որ մեր ներկայիս իշխանությունը ինչքան է գնահատում վերաբերմունք զուտ։ Եթե միլիարդներ գնում է, չգիտեմ, պարգևավիճարներին արդեն 21 թվի վրա, ինչ-որ բան են արու այսօր, այդ 19,000 դրամ, այդ ավելի լավ է, չգիտեմ, չտային, էլի, վերաբերմունքի առումով, այսօր մենք չունենք պետական մտածելակերպ, հայրենասեր մտածելակերպ, չգիտեմ, պետական ապարատ, ապարատ չունենք, անհատներ կան, շատ անհատների կարող են, ոնց որ ասեմ, թե իրենք իրականում դուրջ մտածում են, բայց իրենց ձեռը լծակներ չկան, որպեսի կարողանա այս մեր երկիրը դուրս բերեն այս իրավիճակից, ես անդրադառնամ իմ ասած հարցին։ Նայեք, օրենքների մեջ ինչ պետք է փոխվել։ Պետք է դրվի համար առաջին։ Ով գալիս է իշխանության, այդ ժողովրդի պահանջը մինչև չեղավ, այդ ժողովուրդը պետք է պահանջի, ժողովուրդ, դիմում եմ ձեզ։ Դուք պետք է պահանջեք։ Եթե բուք ես բոլորս պետք է պահանջենք, ով գալիս է, չգիտեմ, պետական պաշտոնի, այդ կլինի նախարար, նախագահ, վարչապետ, ով ուզում է լինի, անուն ինձ պետք չի դրեք, մի հատ sense, չգիտեմ, առարկա։ Տալ տրվում է որոշակի ժամկետ, 1-3 տարի, ըստ իր պլանների իրականացման։ Եթե ինքն ու իր համապատասխան թիմ ասեմ, չգիտեմ, նախար ասեմ, եթե իրանք համաձայնվում են այդ իրականացնեն ու չեն իրականացնում, միանշանակ գնդակահարություն։ Այդ ես նամանավանդ պատերազմական իրավիճակում, այսքան դավաճանների մեջ, այսքան, չգիտեմ, կորուստների մեջ ոչ ոք չպատժվեց, այդ անպատժելության մթնոլորտը նպաստելու է ֆիզիկապես Հայաստանի ոչնչացմանը, ես շատ լուրջ զգուշացնում եմ։ Արեք իրականության աչքերի մեջ ճիշտնակ, ես չեմ վախեցնում ոչ մեկի։ Ես ասում եմ իրականությունը, որը ծրագիր կա, ընդդուպ է, Ալիևը, որ ասում է գալիս եմ Երևան թեյ խմելու, ինքը հենց այնպես չի ասել։ Այդ իր ծրագրերի մեջ կա։ Իրականացվի է ծրագիրը, պարոն։ Մեզնից է կախված, եթե թույլ տանք, իրականացվի։ Պարոն Ափայան, դուք նշեցիք, որ միջև տարեվերջ ամեն դեպքում ծանրագույն կորուստներ, ամեն դեպքում պայթյունավտանգ իրավիճակ է սպասվում։ Այսինքն կարելի է ենթադրել, միջև տարվա կես գոնե այս իշխանությունները փաստորեն չեն հեռանալու։ Հա, իրենք իրենց կամքով չեն հեռանալու։ Իրենց կամքով չի լինելու այդ։ Այսքան շոկ է լինելու, մեր արտանալու են, չգիտեմ ինչ տեսնենք։ Չեմ ուզում շատ հագածել։ Քաղաքացիական բախումներ։ Նայեք, այդ վտանգը կա, հա, իրականում կա, որովհետև սադրիչները շատ են, այս երկիրը ներսից քանդողները, դավաճանները շատ են, դրա համար ինքը պայթյունավտանգ վիճակը կա։ Պարոն Ափայան, ուզում եմ առադառնանք զոհերին, անհետ կորածներին և գերիներին։ Տեսեք, մինչև օրս համենայն դեպս Հայաստանի Հանրապետության պաշտոնական տվյալներով ունենք 3,300 և ավել զոհեր, բայց այդ թիվը տարբեր, հա, Ռուսաստանի Ինտերնացիոնալ նախագահ խոսեց շուրջ 5,000 զոհերի մասին։ Այդ տեսնում եք, որքան իրականում զոհ ունենք և որքան զոհ ունի հակառակորդը։ Թվերը ինձ շատ բան չեն ասում։ Այդ թվերը իրական են, այդ 3300-ը։ Ավել են։ Հա, շատ։ Հաստատ շատ են, ու ցավալի է, որ շատ են, որովհետև կարող ենք դրա կեսի կեսը ունենալ, եթե ճիշտ կազմակերպած լինի։ Եթե չլինեին դավաճանները։ Կարելի ասել, հա։
Այսինքն ամեն մարդ իր տեղում լիներ, ասենք ասեմ։ Ամեն մարդ, չգիտեմ, այն հրամանատարից սկսած, իրենց ղեկավարներից սկսած հայրենանվեր լիներ։ Շատերը հայրենանվեր են, բան չունեմ ասելու, հայրենասեր են, բայց այն ձուկը գլխից է հոտած։ Ինչ ուզում եք արեք, այդ նույնիսկ շատ հրամանատարներ, սպաներ, իրանք մեղավոր չեն իրականում, հրաման են իրականացնում, որը ինչ-որ մեկի քմահաճույքն է իրականում։ Զուտ գերիների պահով ինձ մի բան է սենց հետաքրքիր, որ պաշտոնապես ես դեռ չի հանդիպել, կարող է կա, այսինքն գերիների թիվը, հա, գերիների թիվը, գերիների թիվը չէ, գերիների թիվը չէ, մենք ունենք 200-ից ավել գերինտեղ մոտարապես ունենք, էսպային, հա, ինչ գիտեմ, կարող է ցավալի է, բայց իրենք ցույց տան իրական թիվը, նույնիսկ մեր գերիներին որպես օրգան վաճառ են, ամեն դեպքում 200 այս պահին ողջ են, ողջ են, կա այդքան թիվ, կվերադառնան պարոն Հակոյան, մեզնից է կախված, այսինքն ինձնից քեզնից չէ, այսինքն ճիշտ բանակցություններից, ճիշտ պայմաններից, մենք ունենք այդ ժամանակը, ցավոք գնալով սղանում է ժամանակը, գալու են որոշակի գերիներ, դեռ գալու են, բայց նայեք, այստեղ ամեն մի գերու վերադարձնել մեր համար կարևոր է, բայց ես չեմ տեսնում այս պահին որևէ լուրջ քայլ գերիների հետ բերման, ճիշտ քաղաքականություն, որ իրենք կան անվնաս։ Ի վիճակի չեմ, պարոն Ափոյան, թե պարզապես չի ստացվում։ Գիտեք, ասենց ասում էլի, այստեղ ի վիճակի խնդիր չկա, ճիշտ բանակցություններ, որովհետև ես գիտեմ, որ իրենք էլ ունեն մեր մոտ շատ գերիներ, մոտավորապես այդ քանակի կոնկրետ թիվ չեմ տիրապետում, ունենք շատ կարևոր անձիկ, որտեղ ստեղ գերին, բայց իրենց մասին որևէ ինֆորմացիա չկա, կարող արդեն գնացել են իրենք, կարող մենք հանձնել ենք արդեն, ոչ մի պաշտոնական գաղտագողի, բայց մենք ունենք հավասարին գերիներ, պարոն Ապա, ունենք, հիմա չգիտեմ ունենք թե չէ, ունենք, կարծում եք այդ դավաճանության արդյունքում հնարավոր են այդ գերիները ուղղակի նվիրվեին նրանց, չի բացառում, այդ արդեն ես նենց բաներ տեսա, լսեցի ու բոլորս, ես չէ, շատերի ինձ ավել շատ բան տեսան, լսեցին, որ ասում է էլ զարմանում եմ, որ էլ չեմ զարմանում, չկա ինչ-որ սամման, որ ասենք այդ սամանին դավաճանությունը կանգի առնում, էլի, չկա։ Պարոն Ափոյան, ինչ կասեք վարչապետի տիկնոջ Աննա Հակոբյանի մասին, նա այդ դավաճանության մեջ որքան չափաբաժին ունի։ Այդ քաղաքական հարցեր են, այստեղ անձերին ես չեմ ուզում կպնեմ, չեմ ուզում բան անեմ, այդ թող համապատասխան մարմինները զբաղվեն, ու եթե ինչ-որ մեկը դավաճանություն արի, թող արժանապատվությունս պատիժ ստանա, որովհետև ամեն մեկը իր արածի համար ուշտ է շուտ տիեզերքի առաջը պատասխան տալու, ես անձանց իրավունք չունեմ կպնելու կամ քննադատելու, անձիկ մեղավոր են, անձիկ գործիք են դառնում, զուտ դավաճանության առումով նկատի ունեմ, չեմ կարող հարցին պատասխանել, չեմ կարող հարցին պատասխանել, պարոն Ափոյան, շատ է խոսում, որ օրինակ հենց վարչապետի տիկին են չի թողում, որպեսզի վարչապետը հրաժարական տա եւ հեռանա, դուք նման այսպես կանխատեսումներ, նման զգացողություն ունեք, գիտեք ոնց է, եթե իրականում հասունանա այդ պահը, երբ որ ինքը զգա, որ իրականում ի վիճակի չէ, տիկին չի ուզում լինի, ինչ իրավիճակում է այս պահին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հոգեբանական առումով, մենք տեսնում ենք, որ մամուլը գրում է, որ նա այսպես շատ ժամանակինով ցած է, մեկուսանում է այսպես օղու շշի հետ, իրականում ինչ հոգեվիճակում է այս ընթացքում վարչապետը, նայեք, սենց ասեմ էլի, այդ ով էլ լիներ, չէր կարա լավ հոգեվիճակում լիներ, անկախ նրանից էլի, որտեվ պատասխանատվության առումով, երբ որ ցանկացած անձի մոտ արթնանում այդ պատասխանատվության զգացումը, որ ինքը գիտակցում է ինչ եղե, ինչեր ասում, ինչ եղավ, չի կարա լավ լինի, բայց այստեղ մի բան կա, ես կոնկրետ զուտ որպես տիրապետով որոշակի հոգեբանական
եւ էներգետիկ գիտելիքների, ես կարող եմ ասել, որ այնտեղ կա դուալիզմ։ Այսինքն անձի երկվություն։ Այսինքն այդ մասին իդե հոգեբաններն են ասում։ Որ վարչապետը ասում է մի բան, ինքը չի հիշում ինչ է ասել։ Դա անձի երկվությունը թե պարզապես պրիմիտիվ ստախոսություն։ Այո, չէ, ամեն դեպքում կա այդ, ես տեսնում եմ այդ անձի երկվություն, այսինքն տվյալ անձի մեջ շատերիս մոտ կան նման երևույթներ, բայց ավելի թույլ արտահայտված, բոլորիս մոտ էլ կարելի ասել կա, բայց իր մոտ այսպես ջվարը արտահայտված, որը վնասում է ոչ միայն տվյալ անձին, նաև իր երկրին, ազգին։ Կոնկրետ անձի երկվության հետ գործում ենք։ Այսինքն որպես երբ որ ինքը իր մեջ վերլուծում է, ինքը իրեն արտարացնում է։ Այն մյուս եսը ուրիշ բան է ասում, այն մյուս եսը ուրիշ բան է ասում։ Ու նման անձնավորությունը ղեկավարում է Հայաստանի Հանրապետությունը։ Փաստացի։ Փաստացի։ Լավ, պարոն Ափյան, ի՞նչ անել ստեղծված իրավիճակում։ Ունենք փաստորեն պարտված երկրի ղեկավար, ով շարունակում է, այո, ճիշտ եք ասում, իրեն արդարացնել եւ բոլորին մեղավոր հանել, բայց ինքը անմեղ է, իր բոլոր քայլերը փորձում է արդարացնել, դրանք բարթելով նախկինների վրա, ներկաների վրա, չգիտեմ, դավաճանների վրա, այնուամենայնիվ ունենք այն, ինչ ունենք։ Ինչ սпасել ստեղծված իրավիճակում, երբ է ի վերջո վարչապետ Փաշինյանը հեռանալու։ Մենք վարչապետ Փաշինյանի հեռանալով այս երկրի հարցը չի լուծվում։ Մեկ, ես ոչ մեկին ոչ կողմ եմ, ոչ թեմ եմ։ Իրականում որպես կապիտուլյացիա ենթարկված երկիր ինքը արդեն դիչելն էր։ Եթե կա, ուրեմն այդ սխալ է։ Եթե փաստացի կա, ուրեմն սխալ է։ Այդ բայց այստեղ կա ավելի գլոբալ, ավելի խորքային հարցեր, որ մենք չենք ուզում հասկանանք, չենք ուզում ընդունենք, որ չի կարելի երկիրը, չգիտեմ, պետականությունը, անվտանգությունը ինչ-որ մարդկանց քմահաճույքին լինի, այդ օրենք պետք է լինի, օրենքի մեջ պետք է նշված լինի, մեր երկիրը քանդվելու է, քանդվում է անպատժելության մթնոլորտի վրա։ Մենք ունենք մինչև Փաշինյանը, ասենց վերցնեմ, ով ինչ թալանել էր, բանակը մինչև է թալանվել էր։ Այո։ Ոչ ոք մինչև այսօր փաստացի փաստաթղթեր կան, չգիտեմ, ամեն ինչ կան, այդ համապատասխան մարմիններն են զբաղ, ուղղակի մեր երկրի ժողովուրդը պետք է գիտակցի, որ եթե մենք չստապվենք, որտեղ ատելությունը շատ է մեր մեջ, չարությունը շատ է, իրար հանդուրժողականություն չգիտենք, մենք ներսից մեզ ենք քանդում, քանի մենք ներսից մեզ ենք քանդում, թշնամին մեզ ոչնչացնելու է, մինչև վերջ, գենոցիդ է անելու։ Եթե մենք չարթնանանք, իրականում իրար չսիրենք, թող քաղաքական ուժերը նստեն, գան ընտանուր համաձայնության, հանուն երկրի փրկության։ Եթե մեկը դրանից շեղվում, ուրեմն ինքը դավաճան է։ Իդեպ, պարոն Ափյան, հայնիկի փրկության շարժումը ձևավորված փողոցում, որքանով են ազնիվ իրենք հայ ժողովրդի հետ։ Այնք խոսք կերտալ այնքան հեշտ է իրականացնել, անհնար։ Ես չեմ հավատում։ Կուսակցություններին չեմ հավատում, որովհետև կուսակցություն բառը կիսել բառն է։ Եթե ամեն ինչ կիսում են իրար մեջ, այսինքն ոչ մի կուսակցություն աշխարհի պրակտիկայի մեջ իրեն չի արտարացնում, իր շահերն է հետապնդում, շատ քիչ է, որ ազգային շահ է հետապնդում, մենք ունենանք ազգովի մեկ կուսակցություն, մեկ ազգ, մեկ բռուսկ, չգիտեմ, մեկ միություն, եթե ունենք Հայաստանում, չգիտեմ, երևի 70-ից ավել կուսակցություն, այդ պարզ նկարագիր է, որ Հայաստանը բաժանված է 1000 կտորների ու ամեն մեկի իրան քաշում է, էլի բոլորս էլ տեղյակ ենք, որ այս պահին Ադրբեջանը զինվում է, թե զինվում։ Մենք ինչ ենք անում։ Պատերազմի է պատրաստվում։ Միանշանակ, ինչի մասին է խոսքը։ Կոնկրետ փաստացի զինվում է, 21 թվի ռազմական բյուջեն ավելի շատ էր, քան 20 թվինը։ Ինքը զինվում է, մենք ինչ ունենք։ Զինվում է, որպեսի հասնի այն նպատակներին, որոնց մասին մենք քիչ առաջ խոսեցինք, օրինակ Սևանում թե ունենք։ Իհարկե, իհարկե։ Դեռ պետք է չսպասենք ռուսը մեզ կպայի։ Այդ հույսով սպասեցինք, չի պահելու։ Այսօր մենք ինչ ենք անում։
մենք իրականությանը եկեք ռեալ նայենք, էլի։ Պարոն Ափոյան, բայց չէ՞ որ Ադրբեջանում էլ չէ՞ կան որոշակի խրդուժություններ, բողոքի ալիք է, բողոքի ալիք կա եւ հենց այդ բողոքի ալիքը, այսպես շեղելու հետ կապ շեղելուն միտված Ալիևը պարբերաբար հիշում է Հայաստանին, պարբերաբար հիշում է Արցախին, պարբերաբար հիշում է Զանգեզուրը եւ Սևանը։ Ալիևի ոնց որ Ալիևը չսիրված է, ինքը դիկտատոր է իր երկրում։ Այսինքն իրականում, բայց քանի որ ինքը կարողացավ իր ժողովրդին մատուցել, որ տեսեք մենք հաղթել ենք, իրականում եթե խորը նայենք, ինքը չի հաղթել։ Իրականում այդ տարածքները ինքը չի կարող բերի իր ուզած ձևով անի, էլի, այդ մեծ տարիները պահանջում կամ բան ռեսուրսները պահանջում, որ ինքը հանուն իր իշխանության մնալու կանի շատ բաներ, կանի իշխանության վլաստին մնալու համար կանի։ Այսինքն ինչքան էլ գորգրան, իրան չեն կարողանալու ներսից կոտրեն, սենց ասեմ, էլի, չեն կարողանալու, որտեղ ինքը շատ մեծ լծակներ ունի, ճիշտ է, ինքնուրույնի լծակն է, բայց ինքը կարողանում է վերահսկել իր երկրում, երկրի ներսում տեղ ունեցող իրադարձությունները, էլի, ես դրան չեմ հավատում, այսինքն որտեղ ինքը դեռ հեռահար պլաններ ունի ավելի, որը Թուրքիայի կատարածում է, էլի։ Իդեպ Թուրքիայի հետ կապված վերջին հարցը, պարոն Ափոյան, դուք վստահեմ հիշում եք, մեր առաջին զրույցի ընթացքում նշել էիք, որ Թուրքիան մասնատվելու է։ Այդ մասնատման գործընթացը արդեն սկսված է։ Կարելի ասել, այո։ Իսկ երբ կլինի վերջնական։ Նայեք, ես իրավունք չունեմ ժամկետներ տիեզերական գրված ժամկետները բացելու, ոչ ոք իրավունք չունի։ Ենթադրությունների գիրկը չեմ ուզում ընկնել, ես ժամկետ չեմ ասել, բայց ասել եմ գործընթացը սկսված է, ծրագիրը տրված է, ակի նայք, ստեղ մի հատ կարևոր բան կա, շատ հին ու սուրբ գրություններում գրված է եղել վերջին պատերազմը լինելու է չարու ու բարի կռիվ, Արցախի պատերազմը սկիզբն էր դրա, չարու բարի, այստեղ ոչ թե այդքան ինչ-որ տարածքների բանի, իրական ուժերի էներգետիկ առումով չարի բարու կռիվ էր, հիմա մոտենում է այդ մեծ չարու բարու կռիվի պատերազմը, այսինքն գլոբալ, գլոբալ, ու դրանից հետո երկիր մոլորակը անցնելու է նոր փուլ, որը այդ տեղի ունենալու մոտավորապես մինչև 49 թիվը, շատ լուրջ երկիր մոլորակի մասշտաբով, թե տարածքների, երկրների, պետությունների քարտեզներ են փոխվելու, ոնց որ 50 թվից հետո մենք ունենալու ենք լրիվ ուրիշ պատկեր, թվում է թե շատ հեռու է, բայց մոտ է, այդ ամենաուշն եմ ասում։ Այսինքն այն կանխատեսվող աշխարհի վերջը մոտենալու է 50 թվին։ Այդ աշխարհի վերջ չի, երկիր մոլորակի իր տեղում կմնա, վերակազմակերպվելու է, հա, վերակազմակերպվելու է, մաքրվելու է ու լինելու է վերջնական չար ու բարի կռիվ, այդտեղ պատկերացրեք, որ շատ զոհեր են լինելու, միլիոնավոր, բարին Հայաստանում հաղթելու է, պարոն Ափոյան, մեզանից է կախված, ծրագրով պետք է հաղթի, մնում է ոչ արի կարողանալ, տիեզերական ծրագրով պետք է հաղթի, հուսանք որ կհաղթի։